երբ այ գալու մեքենան ու ինչ փչացես սակին շուտ փոսնի չի փչացած լինի Այսպես ամեն օր գրեթե 15 տարի ուսուցչուհի Արմինե Աղաբեկյանը հաղթահարելով 40 կիլոմետր ճանապարհ Գորիսից մեկնում է Խոզնավար գյուղի դպրոց։ Նեղսրտում է, երբ հարցնում են, թե ինչու քաղաքի դպրոց չի տեղափոխվում, իսկ երբ որդին Երևանի բժշկական համալսարանի ուսանող Աշակը մեկնեց Արցախ ծառայության, նա համոզվեց, որ այլևս չի կարող թողնել Սահմանամերձ գյուղի երեխաներին։ Ես կապվել եմ այս հողին ու ջրին, հիմա էլ, այսպես ասած, ես ինձ երբեք չեմ ների, որ այս Սահմանապահ գյուղը լքեմ, ես ապրում եմ այս երեխաներով։ Դա ինձ փոփում է, էլի մի տեսակ, էլ ասում եմ, դե ոչինչ, տղաս, այնտեղ Արցախում ա Սահմանապահում, ես էլ ես իրավունք ունեմ հրաժարվելու Սահմանապահ գյուղից։ Գյուղի միակ լուսավոր կետը դա դպրոցն ա։ Ուսուցչուհու համար շատ կարևոր են իր սաները, որոնք հաճախ թեկուզ լուռ ուշադիր հետևում են նրա տրամադրությանը։ Իրանք երբեք ցույց չէին տալիս, որ տեսել են, որ ես հուզված եմ կամ արտասվում եմ։ Դա երեխաների մոտ էլ բնականաբար փորձում էի ցույց տալ։ Ուրեմն մեկ ասում եք, Աղաբեկյան, չվախենակ, մեկ հաղթելու եք, բոլորս էլ լավ եք լինելու, միշտ հաղթում եք։ Որ մի բան էլ եմ, իկեր Աղաբեկյան, դեղ ուլաց է լինում։ Բաս չէ լինում, տղայի համար էլ շատ տխրում, ամենաշատը։ Արմինեն անտեղի է համարում այն կարծիքը, որ փոքր թվով աշակերտ ունեցող դպրոցներում կրթության որակը ցածր է։ Նրա խոսքով խտրական վերաբերմունք չպետք է դրսևորվի։ Իմ համար դա երբեք այտենց կոտրվելու առիթ չէ, էլի որ ասեմ, քիչ երեխաներ են, չէ։ Հիմա այս երեխաները ինչով են մեղավոր, որ իրանք այս Սահմանապահ գյուղում են։ Սահմանապահ ուսուցչուհին ասում է, որ գյուղական փոքր դպրոցն ուրիշ աշխարհ է։ Ամբողջ դպրոցն ասես մեկ բազմանդամ ընտանիք է, որտեղ մեկը ապրում է մյուսի կյանքով։ Առաջին դասարանի աշակերտուհիներից մեկը մի քանի օր որ անցավ, ասեց, ընկեր Աղաբեկյան, կարելի է մի բան ասեմ, ասեցի, ասա, Միլենա, ասեց, ընկեր Աղաբեկյան, հիշում եք, որ սեպտեմբերի 1-ին մի հատ սինուն կապույտ ծաղիկներով շորիկ էինք հագել, ոչինչ, որ վաղեց շորը հագնեք։ Հեղինե Մինասյան, Նորայ Դանիելյան, Ռեգիոն 5+